Նայեք, նայեք ով ա եկել, լը, ով ա եկել։ Հորս այ մարդ Հավայի հելավ։ Հավայի հելավ գնաց այս սրա պատճառով, որ գողացավ ինչ-որ մի բան։ Դրա համար է մարդը խաղը կիսատ մնաց։ Բարև ձեզ ժողովուրդ ջան, ձեզ հետ է Գրիկ Bomb Gaming-ը, նույն ինքը Գրիկը։ Այսօր խաղում ենք Internet Cafe Simulator 1-ը։ Եկեք ստարտ տանք, հեսա ընթացքում կխոսանք։ Ստեղ ես կընտրեմ 20,000 դոլարը վարկ, ոնց հասկացա։ Internet Cafe Simulator, այս խաղը ինձ թվում է կիմանաք շատերդ, որովհետև տարիներ առաջ բլոգերներ կան խաղացել են, մի երկու տարի առաջ ասենք, դե այդ վախտերը ես էլ եմ խաղացել։ Եղավ։ Այդ վախտերը ես էլ եմ խաղացել, բայց հիմա լրիվ ամեն ինչ մոռացել եմ, համարյա թե ու եկեք մի հատ չուստս բարձրացնեմ։ Ну, մի քիչ սուտ կլինի, որ ասեմ ամեն ինչ եմ մոռացել, բայց դե։ Չուստս ամենա չէր ասում, չիմացա, ոնց որ ռեկլամ էր ուզում բերել, բայց չբերեց։ Չուստս ամենաբարձրի վրա դրած, բայց մեկը էլի ահավոր դանդաղ է չուստը, բայց լավ, ինչ անենք, ունենք են, ինչ ունենք։ Էս ո՞վ է, էս ի՞նչ է։ Հա, բուդիլնիկս է։ Սպասեք, էլի մի հատ։ Խի, սենց դանդաղ չուստս, լավ, հետո նաստրոյքից կդզեմ։ Եկեք մի հատ դուրս գանք գլխավոր մենյու, նախ մի հատ ռուսերեն դնեմ, հետո հասկանանք։ Մինչև այդ եկեք այս խաղի մասին պատմեմ։ Կներեք։ Ռուսիան։ Պարամետրի, կներեք, ժողովուրդ ջան, մի րոպե մի հատ։ Դե ուրեմն начали։ Ահա։ Նեղալի բաներ հարցնում, բայց լավ, ոչինչ։ Այս խաղը ինքը կամպյուտերնոց է, սենց ասած։ Մենք ունենալու ենք տարածք, որը որ գնալով մեծացնելու ենք։ Okay։ Գնալով մեծացնելու ենք մեր տարածքը, նախ բերելու ենք տարբեր տեսակի կամպյուտերներ, սեղանաթոռ բնականաբար, վայ, բայց ես սոված եմ, եկեք հաց ուտենք, նոր ուտենք։ Սեղանաթոռ բնականաբար, գնալով լավ որակի կամպյուտերներ ենք բերելու։ Այս անընդհատ ռեկլամի համար զգուշացնում, ներողություն եմ խնդրում ես։ Ես իհարկե ինտերնետը անջատել եմ, որ չբերի, բայց ինքը զգուշացնում է համենայն դեպս։ Մի քիչ շատ ոնց որ կերա, բայց լավ։ Եկեք դուրս գանք, ինչ էի ասում, կամպյուտերների մասին է։ Այնեղ դե ոչ միայն կամպյուտերների, PlayStation կարանք բերենք, այնեղ մի հատ էլի տենց մի բան կար, մոռացել եմ անունը, բայց մի խոսքով գնալով տարածքը մեծացնում ենք, ծիրունացնում, տենց հզոր կամպյուտերներ դարձնում։ Հիմա վայ, էսի ինտերնետ կաֆե սիմուլյատորը մեկն է, առաջինը։ Սրա երկրորդն էլ կա։ Հենց այս առաջին սերիան վերջացնենք, մենք սրա երկրորդը անպայման խաղանք։ Նա արդեն ավելի հզոր, ավելի ուժեղ գրաֆիկայով է, բայց դե ասեցի մեկը խաղամ նոր։ Եթե ձեր դուրը գա, մեկը կավարտեմ, նոր երկուսը։ Եթե ձեր դուրը չգա, դե ինչ արած, միանգամից երկրորդին կանցնեմ։ Հա, ու նաև ներողություն խնդրեմ, որ հինգշաբթի օրը ես վիդեո պետք է տեղա։ Եկեք հենց մանգամ մի քիչ խոսենք։ Հինգշաբթի օրը վիդեո պետք է տեղադրեի, բայց չեմ տեղադրել, հարմար չէր, ներողություն։ Հա, մեկ էլ մի բանի համար էլ ներողություն։ Էսի մեզ չի հետաքրքրում։ Մեկ էլ մի բանի համար ներողություն, եթե կողքից ձեներ լսեք, ավելորդ։ Ոնց որ մի քիչ շատ քայլեցինք, եկեք հետ ընթանք մեր կամպյուտերնոց։ Բայց նախ ես տեսա, որ ներսը ահավոր կեղտոտ է ու իրականում ես էդի լրիվ մոռացել էի։ Հա, ու ստեղ այս գյադուն տենում եք, տենում եք, չէ՞։ Ինքը գող է։ Ինքը գալու է մեր մոտից ապրեն գողանա։ Դրա համար ես տուն չեմ գնալու ու չեմ քնելու, որ էս հələ սրա քայլելու ձևը, որ էսի ապրանք չգողանա։ Հա, կստացի ժողովուրդ, ստեղ լինելու է դուբինկա, դուբինկով կարող մարդկանց տփեմ, բայց բացի գողերից սովորական մարդուն որ տփեմ, դուբինկով խփեմ։ Ոստիկանը ինձ շտրաֆ է գրելու, կոմպի մեջ պետք է մուծեմ։ Էդ իմացեք։ Վայ մամա ջան։ Էս ի՞նչ է։ Էսի փակ է։ Ոնց հիմա ուզում է։ Դե հասկացանք էլի։ Հիմա ուզում եք ասեք, ես այսքանը պետք է մաքրեմ։ Չէ, լուրջ։ Մենակով։ Վայ արա։ Էսի դուբինկեն է։ Հա, ահա։ Հեսա բան անենք, էլի, մի հատ հելնեմ, այն գողի մի հատ տփեմ հավեսով, որովհետև ես հիշում եմ, որ գնում էի քնելու, առավոտը հելնում էի կամպյուտերնոցս լրիվ դատարկ էր, ֆուլ լցրած, լրիվ դատարկ էր։ Դրա համար մի հատ տարիներ առաջվա բանն եմ ասում, նախ ատրեգը չէ, ստեղ բան չկա, որ ատկրիտ է, զակրիտ է։ Մի հատ դրան տփեմ, գամ ու բացենք արդեն սենց ասած մեր կաֆեն։ Հիմա ամենաբարդը մնաց գտնեմ դրան։ Այ, այ համբալ արա։ Այդ ինձանից էր բան կողանում։ Օ, ստեղ էլ է կամպյուտեր, մամպյուտեր ծախում, բայց հələ սպասեք, երկրորդ անգամ սրան պիտի ես, հələ ես մարտուտեյան գնա։ Այ արա։ Համբալի մեկը։ Արա։ Լավ, արդեն մի քիչ չափանցա, էսի մլիցա է, եթե ինչ։ Փոլիս, փոլիս, փոլիս։ Թող խփել չեղա։ Դե հասկացանք, սենց հա պիտի գրես հիմա։ Եկեք դուռը բացենք, էս դուբինկեն, գցենք ստե։ Ստե չէ, բայց լավ։ Էս նկարը թող մնա։ I don't want you be a rapper, babe. They murdered the sun, so why you think that you won't get the hate? Never trust the lip, get awake, bro, the left is fake. Satan just Ոնց աթոռի վրա պիցցայի տուփը պոլի շորով ենք, բա լավ։ Վայ, կուխնան էլ ա փակ։ Այ, հիշեցի, եթե կհիշեք Saint Hov բլոգերը խաղալուց, խոհարին ասում էր, էսի ուզբեկ ա։ Չգիտեմ։ Իրա հետևորդներից կան։ Ի։ Ամեն ինչ պարզ է այս խաղի հետ։ Այս ոնց հիմա անեմ, որ լավ պիտի։ Ախպեր, ինչու՞, ինչու՞։ Նայեք, հիմա երկու ժամ սրա հետ կռիվ կտամ։ Այ արա։ Ազիզ, մենք այս սենյակը չենք օգտագործում։ Վայ արա, լարվս է քո համար ստեղ։ Ինչ ուզում ես արա։ Այ դες, թող այնգար։ Ես բոմժով է։ Հիշեցի ես այս բոմժին, էսի գալիս սենց կայնում է, մարդիկ զզվում են, չեն մտնում։ Հələ փախար ստուտ։ Անխիղճ ես, բայց ինչ, գլիկ ջան։ Խորեն փոխտ։ Լավ։ Օպա, տոշներ գցի։ Էսի գիտեք ինչ է, ձեռ չտամ էլ, այն ապրանքը որ առնում եմ, ստեղ ծախելով, սյանով սենց ծյուղ վերացնում եմ։ Այս չգիտեմ ինչ է, էսի կոնդիցիոների պուլտն է, էսի նկար է, վայ, մոռացել էի։ Ինչու՞։ Բայց ինչու՞ չէր թող։ Լավ։ Ահա, այստեղ թող լրվեսնի։ Հիմա եկեք չուստս խի ասենց դանդաղ, բայց տեսեք ամենաբարձրի վրա է դրած։ Լավ, եկեք նստենք կոմպի դեմը։ Այսինքն երկար նստում։ Զապուստի։ Ամեն անգամ սենց է ոնց ֆոկուս։ Ֆոկուս, մոկուս, տրուլելը։ Ափսոս վեբ կամերա չունեմ, թե չէ մի հատ ֆոկուս կտայի։ Նո, ինձ թվում է արդեն հասկացաք ինչ, էս ինչքան բան կա ստեղ։ Ա, ֆոկուսը էս է։ Նայեք։ Նայեք։ Լավ։ 25 աստիճան է ներսում։ Ուրեմն, սենց բաներ մեզի պետք չի, չգիտեմ ինչ է, բայց դե։ Հե, սունդուկ մունդուկ պետք չի։ Պետք է ամենասկզբից գանք Zamazor, էսի Amazon-ն է, ոնց հասկացա, Zamazor անունով Amazon-ն է։ Այստեղից կոմպ մոմբ ենք առնելու, մի րոպե կներեք։ Ինչ էի ասում։ Ասում եմ, այստեղից կոմպ մոմբ ենք առնելու, բայց հələ որ եկեք մյուս կայքեր ուսումնասիրենք նոր։ Էսի ոնց հասկացա ցույց է տալի կոմպյուտերը զբաղված է թե չէ, քանի ժամ ա նստում, մի խոսքով։ Էսի աշխատողներն են, այստեղ կա ախրանա ու կա խոհարար։ Խոհարարի համար դե խոհանոց է պետք, որը որ դեռ չունենք։ Իսկ ախրանան պատվիրում ես, չես պատվիրում, մեկը հանցագործը մտնում է։ Այս խաղի մեջ տուֆտը ախրանա։ Այ բայց երկրորդի մեջ գիտեք ինչ ախրանա, գիտեք ինչ է անում գողին։ Էսի պետք չի։ Էսի ո՞վ է։ Ա, պատեր մատեր կարամ փոխեմ սիրուն։ Հələ որ գոհ ենք, հələ որ գոհ ենք։ Սկսնակենք։ Էսի 2 աստղանոց կաֆե է հələ որ։ Էսի խաղեր կարամ առնեմ։ Ա, էսա կոմբոն առնենք, կառնենք։ GTA 6-ը գոնե պիտի առնեմ։ Ամենակիչը մի խաղ սենց պիտի առնեմ, հետո այսի։ Այսի տարածքն ենք մեծացնում, ես հիշա։ Այ տեսեք։ Էս ո՞վ է։ Ա, լավ, կրիպտո մրիպտո էր։ Էսի, էսի, չգիտեմ ինչ է։ Որ սենց հա չի բերում պոշտա, պոշտային դեռ նամակ չունենք, սրանք էլ է փակ է։ Այս ուտելիք մուտելիք զակազ տալու, բայց էլ կուխինա չունենք։ Այս նայեցինք սունդուկ, այստեղ սապշիններ չկա։ Էս ո՞վ է։ Էս ի՞նչ է։ Հա, լավ, հասկացա։ Հասկացել, մարդկանց է բացատրի։ Վայ, լոտո դզեցել է մի րոպե։ Նու, ստեղ ուչեբնի սովորացնում է, էլի մեզ որտեղ ինչ է պետք լոտո։ Եկեք մի հատ 100-նոց բացենք, դավայ։ Ահա, 50, ավայ 500, 50, 100, 20, 100, 100, 100 դոլար, 100 դոլար բացեցի, 100 դոլար շահեցի։ Իմ օգուտը ո՞րն է այստեղ։ Լայֆը վատ է գնում, ընկեր։ Էսի դե մեզ պետք չի, այս մեկը չնենք։ 540 դոլար ատ, չէ, արենդի փող։ Դավայ մուծ նայեք։ Այս խաղից ամենաշատը դրանից եմ զզվում, որ տենց բերում է։ Դավայ մուծենք։ Հեյ։ Հիմա մտանք Zamazor, նույն ինքը Amazon։ Հիմա բերենք սենց ապարատ, թե բերենք սենց կոմպ։ Ինձ թվում է ապարատ, որովհետև ես հիշում եմ ապարատներին, վայ, ապարատները ինձի շատ ուժեղ սկզբի համար օգուտ էին տալիս։ Ամենահզոր ապարատը 4000 դոլարով 4.5 աստղանի, հա։ Չէ, հեսա 4700-ով 5 աստղանի կա։ 1, 2, ի։ Հա, վայ, այստեղ ուրիշ ձև է, կարզինա մարզինավ չէր։ Հա, լավ։ Եկեք երկու հատ այս ապարատից զակազ տանք, ու եթե տակը փոխում եմ, մի հատ է կոմպյուտեր։ Ու էսի ամենահզոր ապարատն է։ Ես 20,000 դոլար ունեմ, դրա համար ամենահզորից եմ սկսում։ Սովորաբար խաղը սկսելիս վատից են հզորանում, բայց դե ես հզորից եմ սկսում։ Մի հատ էլ կուպից։ Իսկ հիմա կոմպը։ Եկեք հասկանանք։ Ամենահզորը հեսա 5 աստղանի 4999 դոլար, մի հատ ժամինն է, բայց դա մեզի չի հետաքրքրում։ Այ կարա։ Չէ, չէ, ոչ չի հետաքրքրում, այ իմ փողերը չի երիքի հաստատ կոմպին ամենահզորով հավաքեմ, բայց պարտադիր չի ամենահզորով, մի րոպե։ Կոմպի համար ինչ էր պետք, սեղան, աթոռ, հենց կոմպը, մկնիկ, կովրիկ, կլավիատուրա, մանիտոր, կոմպ, սեղան, աթոռ։ Վայ մամա ջան։ Էս սեղանը, ամենահզոր սեղանը, ամենահզորը չգիտեմ, նոր էս 699-ից եմ զակազ տալի, որովհետև դե տարբեր բաների սեղան կա, որ վրեն կոմպ չի կարող դնել, դրա համար էսից փորձված տարբերակ է, համ էլ սիրուն է, ինչու՞ չէ։ Լավ, ասենք թե 700 դոլար հաշվեցինք սեղանը։ Էս ո՞վ է, էս ի՞նչ է։ Ոնց էսի է մանիտորը, հա չէ, էսի PlayStation-ի համար է։ 700 դոլար, բայց չեմ ֆայմել էլի, կայնեք։ Այն ապարատները հասել է, բերեմ տեղադրեմ, բացեմ, թող մարդիկ գան, փողը տան, օգտվեն, փող ձեռին, փող աշխատեմ, մինչև ես հաշվարկ եմ անում։ Կապլյա, ի, վար տեսար, այլև եկար։ Ստավից։ Էլի ստավից, ուր դե։ Այստեղ քենեք։ Նայեք։ Բայց այն ամենաառաջին հետևորդներից հիշում եք իմ, հիշում եք սկզբում իմ ալեքիս նկարը ինչ էր։ Ու, կարամ ես խաղամ։ Հա, չէ։ Հիշում եք ալիքիս նկարը, ես ու քուրս էինք։ Որտեւ այդ ալիքը բացել էի պրոստը ձևի համար, բայց հետո երբ որ սկսեցի գեյմինգ, արդեն լուրջ անուն մանուն դրեցի։ Ստավից։ Դու էլ ալի կողը լավ։ Բայց լավ էլ խաղ է, իմ հիշելով ինքը վատ իմ դուրը չէր գալիս, բայց խի upgrade պիտի տամ այ խելացի։ Նստեմ կոմպի դեմ առանց ֆոկուսի, որ հանկարծ առանց փող տալու չգան խաղան։ Ֆոկուսը հանենք, ելեք սենց հեռվից մեր հաշվարկները անենք։ Սեղանը 700 դոլար հաշվեցինք, մոնիտորը։ Այդ ամենահզորը նայենք, հետո նու հաստատ են 500 դոլարանոցը պատվիրողը չեմ։ Ոնց 4.5 աստղն է ամենահզորը։ Լավ, 3000 դոլար, դե ինձ թվում է ամենահզորը չի լինի, բայց լավ։ Ենթադրենք 3000 դոլար ստեղ, 3700 դոլար։ Էսի 500 դոլարն ու 4200 դոլար, 5200 դոլար։ Ամենահզորներով եմ հավաքում, էլի, բացի սեղանից։ Հավայ փողը տվել է, խաղում եմ արդեն։ Նու 3000 էլ ստեղ, 8200 դոլար։ Ու մնաց մոնիտորը, էս էլ 13000 պլյուս մինուս։ Դե ինչ, եկեք զակազ տանք, իսկ քանի որ ունենք 10000, այդ ընթացքում փող կհավաքվի։ Եթե չհավաքվի, կսպասեմ մինչև հավաքվի։ Էսի կոպից։ Էսի բացի սեղանից ամենահզոր համակարգիչն եմ էս պահին հավաքում։ Նայեք, ներվանացը։ Նու ինձ թվում է շատ լավ է, որ հենց ամենասկզբից ամենահզոր համակարգիչներով ենք սկսում։ Ես ուզում եմ ինչքան հնարավոր է այս առաջինը շուտ վերջացնեմ, որ սրան փող չմնաց, լավ։ Ինչ էի ասում, ասում եմ ես վայ, 4-8 աստղ են դրել, я люблю это ретро, վայ, շնորհակալություն, լավ։ Ինչ էի ասում, հա, կիսատ է մնում խոսքս, հələ մի րոպե։ Ես ասեն համբալ գողը եկել է տարել։ Ամեն ինչ պարզ է։ Ստեղից աթոռով է։ Computer table։ Լավ, table էլ է եկալ։ Էստի համեցեք, էստի համեցեք։ Լավ։ Գցի, գցեցի, սպասեք, 5 բան հա էլի ճիշտ էի հիշում։ Բայց սրա ճիշտը ո՞նց է։ Սենց, հա։ Ստավից։ Սենց։ Դրա համար, բայց այս կոմպը ուր դե դնենք, հələ մի րոպե։ Բայց պատադիր չէ, չկտցնեք, կարա մեն անգամից պահեի։ Ստավից։ Պրինցիկի վատ չի։ Պրինցիկին ինա դու եմ ասում, եթե ինչ։ Աթոռ, աթոռ, աթոռ։ Աթոռը չի, բայց դե։ Այ էս աթոռը, տենց էլ գիտեի։ Այս մարդիկ քիչ են գալի օգտվեն, փող աշխատենք, 2 կոպեկ, 2 կոպեկը ո՞րն է, 3000 դոլար։ Առաջին սերիան է ու այս սերիան եթե ակտիվություն չհավաքի, բայց չեմ կարծում, երկրորդ սերիանը կգցեմ, եթե դա էլ ակտիվություն չհավաքեց, միանգամից կանցնեմ երկրորդին, բայց ես մտածում եմ, որ ակտիվություն ամեն դեպքում կհավաքի, որովհետև բավականին սիրված խաղ է եղել ժամանակին, ու ինչու ոչ, հիմա էլ թող լինի սիրված։ Կներեք, ինձ զանգ եկավ, կադրը անջատեցի։ Ոնց հասկացա, մարդիկ հələ չեն մտել։ Եկեք կավելատուրան ամեն դեպքում գետնից վերցնենք, սիրուն չի։ Բայց քիչ են գալի, կարող ես եմ զակրի դրե։ Չէ։ Ժող։ Բայց հələ կանի, հələ ստավից էլ մի դուրս, դե կոմպ մոմպ կար, չէ։ Խանութի յան է գալիս, սպասեք։ Սպասեք, հələ բրոսից դուր։ Եվ Նենց ժոգի կարայր մտներ խանութ, տեսավ եկա չմտավ, բայց դե, իդի իրա թե հարիֆ է։ Ժողովուրդ, եկեք, կարող սենց անեմ, տենակ ատկրիտը գաք։ Վերջապես էս կլավիատուրան դնեմ իրա տեղը, էլի։ Մանիտորը, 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 մանիտորը։ Քեզ ինչ եղավ նոր լավ իր, տղա ջան։ Օր լավ էլ մանիտորը։ Մծխի արա որ։ Լավ։ Ահա։ Դե արագացրու, եղբայր։ Ես համար հեռու չեմ ասում։ Պարոն մլիցա, եկեք խաղ խաղացեք։ Պարոն մլիցա, պարոն։ Օր սևաբեր մի հատ էլ էս դրանք երևացել։ Ապեր, ապեր։ Այ տենց գաղտագողի փախար ստուս։ Վայ մկնիկը է սա։ Դե ժող ջան, կարող եք խաղ խաղաք։ Է Դե ջղանյանում է։ Հեսա եթե անում եմ բիտայով ով չգա խաղ խաղալու, տփեմ։ Լուրջ եմ ասում, մի խնդացիք։ Վստահ չեմ, որ խնդացիք, բայց դե, ամեն դեպքում մի խնդացեք։ Հելնում եմ դուրս, ում մոտիկացիա չեկավ, բիտայով նակաուտ եմ անում։ Նե մտի, մտի։ Արա, ասի մտի կոմպյուտերնը, դե գնա։ Հո, շտրաֆ մրաֆ չեկավ։ Պարոն մլիցա։ Արա եկավ։ Հը? Դե you must be լավ, էսի հետո կմուծենք։ Ածկրիտ էլ դրած է, ժամը 9-ից հետո փակվում ենք, ժամը Այս գիշերվա 4-ն է ժամը, ճիշտ հասկացա։ Աբա ես էլ ասում եմ, խի մարդիկ չեն գալի, որտեվ գիշերվա 4-ն է, ով է գժվի գիշերվա 4-ին մտնի կոմպյուտերնոց փակի, դուռը փակի, բայց դե։ Մնում է ճիշտ ջոգատնեմ։ Ախպեր, ինչու, ինչու, ես քեզ ինչ էի արել։ Էհ, նայես եմիր։ Միամիտ մտա, որ ճիշտն ասեմ, բայց դե։ Բաս դե, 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 դե։ Մեկ է պարզվի ցերեկվա 4-ն է, չէ, ասենք։ Հեսա կայնեք, կայնեք։ Կարող է մարդիկ ուզում են նստեն։ Բոմժերի ստեղ է, մամա ջան։ Հիմա ես որ ստեղից գնամ, ինչով վստահ լինեմ, որ այն գյադեն, այս գյադեն չի մտնի կոմպյուտերնոց։ Նու աչքիս տակ կպահեմ, լավ, հենա գնացին։ Կամ շուշուտ ստեղից հաց ուտեմ, եթա։ Բարի օր, ախպերս, մի հատ պիցցա։ Դավայ, ես։ Փողերս իջան, ուտելիքս ելավ։ Լավ է, լավ է, շատ լավ է։ Է։ Է, սաղ անգել է հետևիցս։ Քեզ համար նա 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 նա։ Այս ինչ խաղ ա որ ավտո ա քշում լավ։ Բայց խի ասենց վատ որակի 5000 դոլարանոց ապարատը։ Այս խաղի ստեղծողի հետ պետք է խոսացվի։ Հələ մի րոպե։ Դրսում կարամ դնեմ էսի։ Վրից մի բացվի դուռ։ Իա, բա դնեմ։ Այստեղ հենց մտնելուց հենց թող դիմավորի իրենց։ Տավեց։ Օքեյ։ Նու էս սերիան մի քիչ երկար ա տևում, բայց դե կներեք, այս մասը իննադու չեմ կտրելու, էս սերիան ոնց կա, տենց թողելու եմ, որ հետո չասեք կարճ ա տևում սերիան։ Ամեն դեպքում, եկեք գնանք քնենք, էլի ժամը գիշերվա 5-ն ա, ու սենց մի 5 րոպե ես հələ կնստեմ։ Բայց եթե առավոտ եկել եմ, տեսել եմ, ստեղ ոչ մի բան չկա, էսի փառակրիտ տանք։ Այ մամա ջան։ Հələ կոմ փոլիս ես, ինչ ես։ Եթե առավոտ ելել եմ, եկել եմ, տեսել եմ, ստե ոչ բան չկա, ուր է Էնգյադին, Էնգյադին ուր է։ Ուր է Էնգյադին։ Գեդը։ Գեդը։ Ո, սա ուր է էդի։ Ահա։ Երբ պետք է չկա, երբ պետք չի կա, ջոգերեք։ Լեն կոմֆորը։ Այ էսա։ Եթե առավոտ ելել եմ, տեսել եմ կաֆեանոցից գողացել ես։ Գիտես քեզ ինչ շան օրը կգցեմ, այ։ Ոստիկան ջան, լրադդ քաշի խոսում եմ հետը։ Այ ապրես։ Գիտես ինչ շան օրը կգցեմ քեզ։ Դուբինկով կընկնեմ հետևից։ Այ, այ, այս ականի ցույց տամ որ դուբինկով։ Այ այս դուբինկով կընկնեմ հետևից, արա, է, օ, ուր ես, ի, փախարա, էնա։ Այս դուբինկով կգնամ հետևից, ու այսենց կփռզեցնեմ գետին, արա։ Քեզ էլ այ բոմբ։ Վայ, այնտեղ ունեմ ամիտ կրծրի գետին։ Քեզ էլ արա։ Է, սխալոք պայք։ Չգիտեմ ինչ է եղել, բայց դե հավայ տպի խեղճերին։ Լավ է, չէ՞, հավայ տպի խեղճերին։ Լավ, եկեք ամեն դեպքում չգնամ քնելու, որովհետև ես այս խաղին 1000 տարի լավ գիտեմ։ Նու, այդ գողանալու մասերը 1000 տարի լավ գիտեմ, էլի։ Հենց դες խաղն էլ մոռացել եմ, բայց դա առավոտվա 7-ն է, 7-ի մի քանի րոպե։ Եկեք այս մի քանի րոպեվա ընթացքում ոչ թե քնեմ, այլ դուրս գամ, դրսում մի քիչ ֆնամ, քաղաքը ուսումնասիրենք։ Էսի դա ատկրիտը թող մնա, կարող է մեկը մտնի։ Գնացինք, դա այս կողմի վրա։ Էս ով է, էս ինչ է։ Էսի ակումբ մակումբ է։ Այդտեղ մեզի պետք չի։ Հա, պետք։ Լավ, հետո ակումբը անցանք։ Բան չկա։ Այ, գեդը։ Չէ, այստեղ բան չկա։ Ակումբն է, մեր շենքը ու գեմ զոնը, ոնց հասկացա, այստեղ ուրիշ բան չկա։ Տուկ, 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 թռանք։ Ա, լավ, քաղաքը ուսումնասիրելու բան էլ չկա։ Վայ, էս ինչ է։ Կարող խորոված մորոված անեմ։ Ա, չէ, լավ, մանղանին հեչ էլ նման չի։ Լավ։ Էս ինչ դիրքով է եթում։ Յա բախտը։ Էս ինչ տեղ է։ Կռաված։ Մի հատ բոմժ է մնում ստեղ երևի։ Ելանք, լավ, ելանք, ելանք։ Ստե փակ է, հա։ Դու ասես չեմ կարա մտնեմ, հա։ Ոչ չեմ կարա։ Հələ մարդ չի մտել, հələ չեմ ջոգում, չանցավ։ Հատուկ ձեր համար հələ ֆռացի, որ անցնի ես մի օր։ Ա, հələ 9 ժամը։ Լավ, եկեք մինչև Ա, ես շտրաֆները գիտեք ինչ է, որ այդքան տպում եմ այդ հավայի բոմժին, այն մարդուն։ Էհ, վախ, վախ, վախ։ Լավ, հետո կմուծենք էդի, էդի այդքան է կարևոր չի։ Արա, խաղեր չեմ արել, կարող է դրա համար չեն գալի։ Մեկ էլ պարզվի դրա համար չեն գալի։ Գիտես ինձ ինչ կանեմ։ Գիտեք ինձ ինչ օր կգցեմ։ 4 հատ խաղ ունեմ, հերիք ա ձեզի։ Հիմա եթե եկան լցվան խաղային, եկան լցվան ստեղ։ Արա, փոխվավ խաղերը։ Վեյ, մամա ջան։ Գալիս է մարդը, է։ Ավելի կլիկ, լավ, ավելի։ Դավայ, դե խաղա։ Ինչքան փող տվիր։ Ինչքան փող տվիր։ Քզիբ, ասա, ինչքան փող տվիր։ Քզիբ։ Քզիբ չի, բայց դե։ Ինչքան փող։ Օրա, 300 դոլար տվեց, ճիշտ է, քզիբ։ Դավայ, դավայ, մի քիչ շատ փող տվեք, 3000 դոլար։ Ոնց 5000 դոլար պետք է դզվի, ինգեր ձեռք առնում։ Մոռացել է, 5000 դոլար է կոմպը։ Բայց դզեց, մարդիկ շատացան։ Է, յո։ Հա, ինչ անենք։ Եկեք նայենք ոնց են խաղում։ Բարև եղո։ Օ, գեներալ մարդ, թռանք։ Բայց դա չկեղտոտվավ, ջոգիկ։ Կներեք։ Նայած մաքրեմ, էլի, կեղտոտ ես։ Շորդ կանաչ է։ Շորդ կանաչ է։ Շորդ կանաչ։ Վայ, շորի ձևն է տես։ Հա լավ կներեք։ Դե պաշալուտ քաշի։ Է։ Դե եկեք։ Դու բիգոմ։ Դու էլ ես գալի։ Արա։ Մերսի, մերսի, 500 դոլար տվեց։ Խելոք մնա, թե չէ սրանով քեզի կվառեմ, արա։ Հասկացա՞ր դու ինձ։ Այն յոթին խի վառ, արա, չի վառվում, արա, այս մենակ ապրանքներն ա վառում աչքիս, գիտեք, ժող։ Այ, խետար է կրեն։ Ոյ, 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 ոյ։ Ուպս։ Հու, մի մի բան սենց ատկած չտայի, էլի։ Բայց սենց լավ էր հարուստ մարդիկ։ 2200 դոլարի հաշվից այդքան է մնաց։ Ապա այդ փող է։ Դու կդու մի գեմ կեթաս։ Դե բռնի ձեռդ։ Լինում է, որ սենց փողը չեն տալի։ Давай։ Ի։ Ոնց սրանց չդուբինգեմ հիմա։ Մեկ ասեք ինքը փողը տվել էր, հələ հետ տվեք նայեք ժող։ Եթե տենց բան կա, գրեք, կոմենտ իմանամ։ Եթե չէ, հաջորդ սերիայում կդուբինգեմ կեթե։ Այ, էսի տվեց։ Այ, хорошенький, хороший։ Լավ, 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 մեղք ա։ Աղաչում եմ, մի ճար արեք։ Ես շուտ հասնեմ 5000 դոլարի, որ ես կոմպը ես զարգացնեմ, աշխատացնեմ, որ ավելի շատ փող ես առնեմ, որ դառնա ուժեղ կամպյուտերնոց, կամպյուտերնոց։ Լա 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 լա։ Ընկեր, դու գիժ ես։ Խպեր, դու գիժ ես։ Ասենք խի էլի, Գրիկ ջան, խի Գրիկ ջան։ Ինչի՞ է, ինչու երկրորդ վայ արա։ Աղաչում եմ, մի ճար արեք։ Դե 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 դե։ Նա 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 նա։ Էլի ես խառնեցի, բրոսից տվի։ Իե։ Ես թարել չէ փթած մածուն էլի։ Վերջապես։ Մնաց կոմպը, ամեն ինչ կա։ Արա, այս ընթացքում խաղում էր։ Քծի 200 դոլար տվիր, անամոթ, 300 տայր գոնե։ Լավ։ Մեն ինչքան ես տալի։ 200 դոլար էր։ Լեգ։ Լավ։ Լանցի, անցի ներս։ Էս ի՞նչ է։ Վայ։ Սրտիկով չէր արա։ Թու։ Արդեն 3000 դոլար աշխատել։ Լավ է, լավ է, վատ չի։ Վատ չի, վատ չի։ Ստեղ մանիտորները ջոգենք։ Հələ կայն է, սրա գինը ինչքան է։ 1700 դոլար, բայց խեմ 5000 դոլարով զակաս տալիս։ Լավ է, ինգեր։ Երդվում եմ նույն մեր մանիտորս։ Դա որ սենց բան կա, խի չեք շուտ ասում։ Հեն արա։ 800 դոլար։ Вообще պետք չի։ 1000, 3000։ Նայեք, եկել էր խանութից դեմներ, չէ՞ կայնել։ Եկել էր խանութից դեմներ, չէ՞ կանգնել, ուզում էր մտներ, չէ՞։ Վայ քու Ջանымին թե շտրաֆ չի գալի։ Թե գողերին չէր գալի շտրաֆ։ Եկեք ստուգենք, 5 հոգու է սպանել է վաղտ։ Հիմա 5 հատ շրաֆ պետք է ունենամ։ Օ, 5 հատ էլ, 4 հատ ունեմ, վայ, կայֆ։ Քանի աստղանոց է։ 3 ու 4, խի։ 4, 4, 3, 3, 3, 3, 3, լավ, բագերա չի երևում։ Ահա։ Ինձ թվաց, թե դու գող չտվիր։ Փողը նստեց հաշվիս։ Դզեց, համարը 5000 դոլար ենք, դավայ նստենք կոմպի դեմը։ ու երգենք։ Նստենք ելենք, նստենք ու երգենք։ Աղաչում եմ, մի ճար արեք, մի երկու հոգի էլ մարդ գա, հասնենք 5000 հին, 5000 հին, 5000 հին։ Մի քիչ շատ երկար ա տևում է սերիան, բայց ոչինչ, ես ինադու եմ սենց անում, եթե ակտիվ էլ չհավաքի, ես դզի շատ լավ կհասկանամ, եթե ակտիվ չհավաքի, մենակ ես կարամ սենց բաներ հորինեմ։ Երկրորդ սերիան արդեն սենց չի լինի, բնականաբար ուժեղ մոնտաժ կանեմ, արագացված մասեր, շատ մասեր կկտարտեմ, բայց այս սերիան ինադու թողելու եմ ոնց կա։ Մոնտաժ չեմ անելու ընդհանրապես։ Կամ էլ կարող անեմ, նու նեղ չենց անելու բան էլ չկա։ Ну լավ, մոնտաժը կանեմ, բայց չեմ կտրտելու ու չեմ արագացնելու ոչ մի մաս։ Հենց սենց մնալու է, քանի րոպե տևեց։ Մենը մոնտաժը կանեմ, բայց ոչ մի մաս ոչ կտրտելու եմ, ոչ էլ արագացնելու։ Տեսեք։ Ну չնայած էսի պրինցիպի կտրտելու, արագացնելու մաս էլ չկա, էդի սուպերմարկետ սիմուլյատորը մի օր պիտի տենց անեմ, որ տենակ ոնց եմ տանջվում ես։ Ստե տանջվելու բան էլ չկա։ Այդտեղ պրոստը ձեր հետ եմ խոսում ու դուբինգեքով մոտիկանում մարդկանց և ասում եմ, եթե չեն մտնում իմ ստեղ տարի մորթում եմ։ Կամպյուտերնոց էլի ստեղ ասի։ Ապեր 500 դոլար տուր էլի, 500 դոլար տուր, 500 դոլար տուր, 500 դոլար։ Լավ։ 4759, ինչքան էր էնի։ Հենց 5000 էր։ Եղաչում եմ, մի ճար արեք։ Եղաչում եմ։ Վայ երա, 4999, վայ երա։ Մի հոգի էլ ա գալի ու պատվիրում եմ։ Հələ դու արագ քշփշ տեղաց տուր։ Քշփշ, քշփշ։ Դավայ, եկեք, մեկդ եկեք, մեկդ, մեկդ, մի հոգի։ Բայց քծիպ չլինի, որ 100 դոլար տա։ Դավայ, վայ, արա, կաֆես անուն դե կարեի փոխեի ամենասկզբից։ Լավ, կփոխեմ հետո Greek Bomb Gaming։ Как раз բռնում է, էլի։ Всё, заказենք։ Օրը լավ էլ հարուստ է, 400 դոլար փող տվեց։ Молодец։ Սենց ենք անում, заказ տվինք, տվինք։ Հիմա սպասում ենք, որ հասնի։ Մի հատ գնանք հաց ուտենք, գանք 280 դոլարով։ Էս ինչ դենա կողմից, լավ, կարևոր չի։ Հա, հեծանիվի սիգնալ է։ Պիցցա չէ, մի հատ, давай пончик։ Ապրես Պոնչո ջան։ Հասավ, եւ վերջապես այսօր ժողովուրդը խաղա ամենահզոր համակարգիչը։ Համակարգչով։ Խաղերն է պիտի շատացնենք, кстати, բայց դե։ Հիմա ունենք են ինչ ունենք։ Էս ճիշտ եմ դնում, կներեք։ Ոչ։ Թե այո։ Ոչ։ Հա, այո։ Всё, եկեք։ Եկենք կոմ խաղացեք։ Այ, այստեղ էս, давайте խաղ ենք առնում, գնաց։ Բայց մինչև խաղը, մի հատ էլ եկեք կոմ խաղացեք դրանից հետո։ Բացի խաղից, ինչ կարանք առնենք ստեղի համար ընդհանրապես։ Լավ, նախ դե եկեք առնենք, բայց մի հատ լավ խաղ։ Last of Us Part 22, վայ մամա ջան։ Բակրո, էս չէ, Minecraft-եր, Minecraft 2 նոա սխալ անուններ է, Zifa 20, FIFA 20, Գտու 6, Cooper, կայն է, կոմպի մոտ է, կոմպի մոտ է, դզեց, մեր առաջին հաճախորդն է։ Էս ինչ է խաղում, մամա։ Այ PUBG է, PUBG բուրգեր ազում։ Այ ցավը տանա, մենք հələ կուխնյա չունենք, ինչ բուրգերի մասին է խոսքը։ Էսի տենամ ոնց է, փողը վերջում է տալի, հə? Փողը չես տվել, կդուբինկեմ գեթաս, նայ։ Ապեր, աթոռը նախ մի քիչ վերև ա դրած, աթոռը մեջ մտե։ Հետո կավալատուրան սեղանի վրա ա դրած։ Մամա ջան։ Փողը սարա։ Փողը չտվեց, դուբինկեն տվեք ստեղ։ Դուբինկեն։ Ոչխարը փախավ, ոչխար։ Ուր ես։ Դու էիր։ Վատ ես։ 500 դոլար տու ուր։ Չէ, 500 դոլար չտվեց, այս ախպերն են աստե։ Ջոգի, բայց։ Դա ինքն էր ասում, դու մի գև եկա տուր գլխին։ Շտրաֆ դժվար եկած լինի։ Բայց ձեռ ա տալի այս կոմպը, հա։ Բայց դու թամբալին չտեսա՞ր դու։ Ոյ, սաբշենյա ունեմ, կայնեք։ Հա, ասում է բուրգեր էի ուզում։ 376, в принципе, նորմալ է։ Եկեք մտնենք Zamazor։ Amazon, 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 լավ։ Գիտեք ինչ եմ ուզում, PlayStation 5։ Ու բնականաբար փող աշխատեմ նոր։ Կոնդիցիոներ, արա, կոնդիցիոներ, կոնդիցիոներ։ Վայ։ Ինչ է, հələ որ փող ա պետք, փող, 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 լիքը փող, լիքը, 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 լավ։ Էս ինչ ա խաղում։ Minecraft։ Կոլա է ուզում։ Չունենք կոլա։ Մամա ջան, էս ինչ ա խաղում։ Մեռնեմ թե կջոգեմ, էս ինչ ա խաղում։ Այ ոնց ա։ Ալեկայնի, նայեմ կոմպը ոնց ա խաղում։ Կոմպան էլ մի քիչ նստի։ Էս է։ Ա, 200 դոլարի խաղացել է։ 4.5 աստը։ Քանի ժամ ա խաղալու, որ 2 ժամ պիտի խաղա։ Հա, տեսեք, մինչև մենք կարմիրը վերջանալը պիտի խաղա, էսի մի 1000 դոլարի խաղաց։ 302 դոլարը, տեսեք, այն ուրիշ ախպերս։ Էսի մի 1000 դոլարի խաղաց, կայֆ։ Ես տենց էլ չջոգա, էս ինչ խաղ է։ Քուբերտը, էսի ապարատի անունն ա գրում սենց։ Ոնց 2077, 2077 թվականում չէ գնա, 2026-ն ա։ Լավ։ Ասում ավելին, այս խաղը вообще շուտ է հели։ Բայց ես մեռնեմ թե կջոգեմ, էս ինչ ա խաղում, եթե գիտեք, գրեք կոմենտներում, եթե այս պատկերից դուք կարող եք ինչ-որ բան ջոգել, գրեք կոմենտներում։ Ապեր, քեզ տոշնի պա, եւ այս աղջկան կտամ գլխի։ Ինչ երկար ա խաղում, ասի 1000 դոլար չտվիր, կբոքսեմ կմեռնեմ։ Նայեք, նայեք ով ա եկել, լե, ով ա եկել։ Հորս այ մարդ Հավայի հելավ։ Հավայի հելավ գնաց, այս սրա պատճառով, որ գողացավ ինչ-որ մի բան։ Դրա համար այն մարդը խաղը կիսատ մնաց։ Վայ, ես սրա։ Քցի։ Ջոգիր մանիտորը գողացավ, դրա համար այն մարդու խաղը հարամվավ։ Դրա համար ինքը 1000 դոլար տվեց, ոչ ավել։ Արա։ Հասկանալի է։ Հիմա ջոգում եք, սենց գիշեր ես քնած ընեմ, էդի կգա կմտնի սաղ կթալանի։ Դրա համար չեմ քնում գիշերները։ Այ, բայց ոչ չեմ քնում, ձեր համար ձանձրալի կթվա, դրա համար կկտրտեմ էդ բաս։ Ոնց։ Խե խաղը միացած մնացել։ Հե՞։ Խաղն ա բագել, թե։ Թե։ Կոմբը գետին, ասենք, էսի ոնց է միացրած։ Ա, всё, լավ, խաղն ենք բագել։ Ինչքի մա, ես էլ այսքանով չհանգստացա։ Ուր ա տուպինք ես։ Արի ստեղ այ գզգզված ոստիկան, ուր ես։ Դու այ երջանիկ սևամորթ։ Այ բոմժ, ադոքաշտուկ։ Այն կողմ գնա, այն կողմ գնա, ուր ա էդի։ Ուր ես։ Այդ գզգզվածին երջանիկ սևամորթ ա։ Այ թրջված ջրահարս։ Այ երջանիկ ընձուղտ։ Նամ տենամ էլի է բան գողանում։ Գիտեք ինչ որ է գցեի դրան։ Ոյ, արա, ինչ ձերքով այս։ Լավ գազգզված ոստիկան չեք տնում։ Հələ կարելի եք ոստիկանը խափան ինչ կտնում։ Վայ, բան չեմ։ Ярթեր, ярթեր, լավ։ Ես уже Ներվանյանում եմ, Ներվանյանում։ Գիշեր է աշկիս, հա, ճիշտ ա, նստի կոմպի դեմը։ Ագելի ոստիկաններ կներեք, էլի որ կոմպ, որ վիդեո եմ նկարում, մի քիչ ցածր խոսած, լավ, կատակ է անում։ Ձախ նայեցինք, հետո, հա, գիշերվա ժամը 11-ն է, նորմալ է, մենք գինին փակվում ենք։ Դրա համար, նու դրա համար։ Մի արդեն կես ժամանոց վիդեո եղավ երևի թե։ Եկեք այսօրվա սերիան այսքանով չսահմանափակվենք մի րոպե։ Ես մի հատ էլ բան պետք է զակաս տամ, կապ չունի, որ 2008 կապ չունի, որ 2800 դոլար ունեմ, մինչև ես մի հատ ապարատ էլ, մի բան էլ, չգիտեմ ինչ, պայլուբովը մի բան զակաս չտամ, ստեղից գնացողը չեմ ես։ Էս ով է, էս ինչ է, մեզ էս բանը չեն հետաքրքրում, էս ինչ, կներեք հազար անգամ, պապան ա զանգում, ոնց տեսաք, հեսա մի հատ PlayStation առնեմ ու գնամ։ Օլա PlayStation, բա զակաս տուր, բա փող չունես։ Լավ, եկեք մյուս սերիայում զակաս կտամ, իսկ այսօրվա համար այսքան է, կհանդիպենք մյուս սերիայում։ Հա, ի դեպ, մոռացա զգուշացնեմ, եկեք ես սենց քայլեմ իմ համար, ձեր հետ խոսեմ։ Այս, ես մի քանի հատ բոմբ խաղ եմ գտել, որ այդ խաղերը ես կարող եմ մինչև 100 սերիա պլյուս նկարեմ, բայց բնականաբար 100 չեմ նկարի, ձեզանից է կախված ինչքան կնկարեմ։ Ես այդ խաղերը вообще կարող եմ ընդհանրապես չնկարեմ, դուք ձեր դուրը չկա։ Եթե ձեր դուրը գա, այնքան կնկարեմ, մինչև զգամ, որ այդ խաղի ակտիվը արդեն ընկավ։ Այսինքն, ես խոսքի հասա 30 սերիային, ջոկում եմ արդեն ակտիվ ընկավ, ստոպ եմ տալու այդ խաղը։ Բայց դե, այսինքն ձեր համար ես հիմա ապահովել եմ մի քանի ամսվա կոնտենտ։ Էլ չեմ ասում, որ Սուպերմարկետ սիմուլատորը մի 30 սերիա հեչից կտևի։ Այս խաղը, այս երկու մասեր իրար հետ մի 30 պլյուս սերիա կտևի։ Ու ես էլի բոմբ խաղեր եմ գտել։ Ու ասեմ, մյուս վիդեոյում նոր խաղ ենք խաղալու Roblox-ի մեջից, սենց սփոյլեր անեմ, իսկ եթե արդեն դուք կռահեք, եթե կարաք, սենց ինտրիգ եմ էլի մտցնում։ Դե ինչ, սպասեք մյուս սերիային, վաղը, մյուս սերիան դուրս է գալու վաղը, էլի։ Հա, էլի։ Հա, էլի շաբաթ, այսօր շաբաթ է, որ դուք ուրբաթ եմ նկարում, շաբաթ եմ տեղադրելու, նենց որ, եթե հենց տեղադրած օրն եք նայում, դուք շաբաթ օրով եք նայում, մյուս վիդեոն դուրս է գալու կիրակի, այսինքն վաղը։ Դե ինչ, կհանդիպենք կիրակի օրը, վաղը էլի։ Այսօրվա համար այսքանը, ու այսքանը դե, հաջողություն։ Մինչ մյուս սերիա, մյուս սերիայում նոր խաղ ա լինելու, այն մյուս սերիայում ավելի նոր խաղ, այն մյուս սերիայում, լավ, չխորանամ, այսօրվա համար այսքանը, պակա, պակա։ Վայ, այ հիմա պակա, պակա։